Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ինչպես նախկինում պայմանավորվել էինք, տարբեր պարբերականությամբ հանդես կգամ բրիֆինգներով, որպեսզի թե հասարակությանը հուզող հարցերին, թե ինչպես նաև բնականաբար ձեզ հուզող հարցերին պատասխանեմ, նախորդ անգամ ունեցել եմ բացման խոսք, բայց այս անգամ փորձել եմ մի փոքր այլ տարբերակով սկսենք, առանձնացրել եմ հիմնականում երկու ոլորտ, դա կոմունալ տնտեսության ոլորտն է եւ շինբարեկարգման ոլորտն է, որոնց մասին հնդածս կխոսեմ, այս անգամ ցանկանում եմ, որպեսզի հարց-պատասխան ֆորմատով սկսենք, ընթացքում ինչ որ նախատեսել եմ ասելու, դա կասեմ, այնպես որ կարող եք ձեր հարցերը հղել։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, Փայլակ Ֆարազյան, իրականում եմ, պարոն Կոստանյան, բնավ չթերագնահատելով ձեր դերը եւ քաղաքապետարանում եւ լրագրողների հետ աշխատանքում, այնուամենայնիվ նաեւ մեծ լրագրողներից հետաքրքրում է, թե ինչու է Տիգրան Ավինյանը խուսափում լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպումից, ասուլիսներից եւ հարցը, բայց արդեն բովանդակային հետեւյալն է, կարմիր գծերի վերաբերյալ դարձյալ եղավ որոշում եւ քաղաքապետարանը այն բողոքարկեց, ինչու է հետեւողականորեն քաղաքային իշխանությունը չի ընդունում այն պարտությունը, որ կարմիր գծերի թանկացման հիմքում դրել էր ըստ էության անարդյունավետ է, սկսած որ երթևեկությունը կարող է որոշակի առումով բեռնաթափվի եւ այլն, եւ երկրորդ հարցը կոռուպցիոն դրսևորումներին են վերաբերում ըստ էության չկա շաբաթ, որ քաղաքապետարանում կոռուպցիոն բացահայտումներ չլինեն, սրա վերջը ինչ է լինելու։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հերթով անդրադառնամ բոլոր հարցերին էլ։ Նախ քաղաքապետի մասով, եթե չեմ սխալվում, քաղաքապետը տարբեր ժամանակահատվածներում ունեցել է ասուլիսներ, ինչպես նաև տարբեր իր շրջայցների կամ հանդիպումների ժամանակ բնականաբար պատասխանել է լրատվամիջոցների հարցերին։ Վերջի հարցազրույցը որպես այդպիսին, դա մայիսի 28-ին էր հապարանում, երբ մի շարք լրատվամիջոցների ներկայացուցիչներ հարցեր են եղել եւ կարծում եմ քաղաքապետը այդ ժամանակ էլ է պատասխանել, որոշ ժամանակ առաջ հիշում եմ, երբ որ պաշտպանված սրտի քաղաք նախաձեռնության հետ մեկնարկը տրվեց Հանրապետության մետրոյի կայարանում, այդ ժամանակ էլ է լրատվամիջոցների ներկայացուցիչների հարցերին պատասխանել, չեմ կարծում որովիցե տեսակի խնդիր կա եւ առաջիկայում, երբ որ քաղաքապետը ասուլիս կունենա, վստահ եմ դուք ներկաներդ եւ նաեւ այլ լրատվամիջոցներ հնարավորություն կունենաք ձեր հուզող հարցերին պատասխանելու։ Ինչ վերաբերվում է կարմիր գծերի դատարանի որոշմանը, այսպես ասած։ Հիմա տեսեք, նախորդ անգամ էլ երբ որ դատարանը կարմիր գծերի նախագիծը Երևանի քաղաքապետարանի կողմից որ ներկայացվել էր, դրանից հետո Երևանի քաղաքապետարանի կողմից այդ մասով բողոք է ներկայացվել եւ նաեւ բողոք է ներկայացվելու նաեւ այս երկրորդ որոշումը, որը որ արդեն կայացվել է դատարանի կողմից, տեսեք, այն գաղափարը, որ դրվել էր կարմիր գծերի, այսպես ասած, տարիֆների բարձրացմանը, դա ինքը որոշակի նպատակ ուներ թե կենտրոնի բեռնաթափման, թե առհասարակ այդ ոլորտում հասարակական տրանսպորտի ոլորտում մի շարք փոփոխություններ բերելու։ Կարծում եմ, որ եթե ոչ ամբողջապես դա Երևանի քաղաքապետարանի կողմից կատարված աշխատանքը այս բային տեսանելի է, ես կարծում եմ, որ առաջիկայում, երբ որ արդեն ավտոբուսների համար առանձնացված գծերի քանակը ել ավելի կշատանա, մենք այդ փուլից սկսած արդեն կարծում եմ շատերս կհամոզվենք, թե ինչի համար էր դա արված եւ առաջիկայում արդեն հունիս ամսվա ընթացքում մի շարք փոփոխություններ ենք արդեն ունենալու եւ կարծում եմ այդ մասով մենք նոր դրական փոփոխություններ կտեսնենք քաղաքում։ Ինչ վերաբերվում է քրեական գործերին, ինչպես դուք եք նշում, չկա ամեն շաբաթ, որ ձերբակալություններ չլինի։ Իհարկե, այսպես ասեմ, էլի, Երևանի քաղաքապետարանի դիրքորոշումը հետեւյալն է, որ ցանկացած, այսպես ասած, կոռուպցիոն դրսևորում իր արժանի պատասխանը պետք է ունենա ու կապ չունի, թե դա ինչ պաշտոնյայի կողմից է անում, դա կլինի, չգիտեմ, առաջատար մասնագետ, վարչության պետ, թե այլ պաշտոնատար անձ, բայց այս մասով մենք որոշ
անհանգստություններ ունենք, իսկ անհանգստությունները կայանում է հետևյալում, օրինակ տեսեք, տարեսկզբի այն ձերբակալությունները, որ տեղի ունեցան Երևանի քաղաքապետարանի, մասնավորապես հասարակական ծառայության, հասարակական կարգի ծառայության պետի, ինչպես նաև տեղյակ եք, որ ձերբակալվեց նաև կոմունալ տնտեսության վարչության պետը, երկուսն էլ կալանավորվեցին, բայց այդտեղ մի հետաքրքիր բան կա, էլի իրականում բոլորի անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, մի դեպքում մարդը կալանավորվում է ինչ-որ մի միջնորդություն ենթադրյալ իրականացնելու համար, մյուս պաշտոնյան ձերբակալվում է նման միջնորդությունը մերժելու համար։ Դրա համար մեզ համար կան օրինակի համար այդ տեսանկյունից խնդրահարույց իրավիճակներ, մասնավորապես նաև կարող եմ շեշտել Արաբկիր վարչական շրջանի, պարոն Արամ Ազատյանի կալանավորման փաստը, մարդը փաստացի 1 տարի շարունակ գտնում է կալանքի կալանավորված է եւ եթե չեմ սխալվում նաեւ իր փաստաբանները այդ մասով տվյալ գործը ուղարկել են եվրոպական դատարան, այսինքն Երևանի քաղաքապետարանը իր բոլոր այսպես ասած աշխատակիցների ենթադրյալ մեղքերի մեջ որոշակի, այսպես ասած, խնդիրներ է տեսնում։ Օրինակ, տեսեք, վերջի 2 աշխատակիցները, ովքեր որ ձերբակալվեցին, հասարակական կարգի ծառայության աշխատակիցները, որոշակի առումով ինֆորմացված լինելով այդ դեպքի հանգամանքներից, մենք այդտեղ որևիցե խնդիր չենք տեսնում։ Խնդիր չենք տեսնում նաև, որպես այդպիսին վերջերս ձերբակալված նախկին քաղաքաշինության եւ հողի վերահսկողության աշխատակիցների ձերբակալության մասով, որտեղ այդ մասով էլ առաջին հայացքից Երևանի քաղաքապետարանի կողմից այդտեղ որևիցե խնդրահարույց բան չկա, նորից եմ ասում, հաշվի առնելով բոլորի անմեղության կանխավարկածը, վերջերս նաև ձերբակալություն էր եղել Շենքավիթ վարչական շրջանի նախկին աշխատակիցի թե աշխատակիցների, եթե չեմ սխալվում, երեք էլ ռեպորտաժ է պատրաստել հանրային հեռուստաընկերությունը, այսինքն այս գործերի մասով դեպքեր կան, որ մենք միանշանակ համակարծիք ենք, որպես այդպիսին տեղի ունեցողի հետ, բայց որոշ դեպքերում էլ, որոնք արդեն նշեցի, խնդրահարույց են մեզ համար, դա եւս քիչ առաջ բարձրաձայնեցի, հիմա տեսեք, էլի շատերի համար տպավորություն կստեղծվի, որ տեսեք այս շաբաթը մեկ Երևանի քաղաքապետարանում ձերբակալություններ են լինում, տարբեր պաշտոնյաներ են ձերբակալվում, դրանց մեջ կան եւ ներկայիս գործող պաշտոնյաներ եւ նախկին պաշտոնյաներ, բայց եկեք մի հատ պատկերացնենք հետեւյալը, էլի Հայաստանի Հանրապետությունում տան շատ տարբեր կառույցներ, տարբեր լիազորություններ, տարբեր լծակներ ունեցող վերահսկողության ֆունկցիաներ ունեցող արձանագրություններ կազմող եւ այլն։ Հիմա եթե նույն օպերատիվ հետախուզական միջոցառումները, այսպես ասած, այն պարբերականությամբ, որ վերջին շրջանում եղել են Երևանի քաղաքապետարանում, լինեն այլ կառույցներում, ես չեմ կարծում, որ օրինակ դուք նոր վերնագրեր գրելու նյութեր չեք ունենա, էլի, այսինքն մենք ուրախ կլինենք, որպեսզի այն օպերատիվ հետախուզական միջոցառումները, որ վերջի շրջանում ինտենսիվ Երևանի քաղաքապետարանի շուրջ են տեղի ունենում, տեսնենք նաև այլ կառույցներում։ Շնորհակալ եմ, իմ հարցը վերաբերվում է Երևանի դպրոցներին, քանի որ վերջին շրջանում շատ են, տեսնում ենք ահազանգեր են հնչում, որ տարբեր քաղաքներում, մարզերում, երեխաների շրջանում, դպրոցներում թմրանյութի կիրառումը, օրինակ հոգեկան վնաս հասցնող խաղերը ագնացող տեմպերով լայն տարածում են ստանում։ Երևանում այս մասով ինչ պատկեր է, քաղաքապետարանը արդյոք տիրապետում է իրավիճակին ու այս մասով ինչ կանխարգելիչ միջոցառումներ են իրականացվում, եւ մյուս հարցս ամեն դեպքում, քանի որ պարոն Ավինյանը նաեւ իշխող թիմի անդամ է, իհարկե ես չգիտեմ դուք այս պահին որքանով եք լիազորված դիրքորոշում հայտնել, հետաքրքիր է թե քաղաքապետը օրինակ ինչպես է վերաբերվում վերջին շրջանում եկեղեցուն ուղղված այս կտրուկ վիրավորական հայտարարություններին։ Շնորհակալ եմ։ Դպրոցների մասով ասեմ, մեր հանրակրթության վարչության կողմից կարելի ասել ամենօրյա կտրվածքով, թե
տնօրենների մակարդակով, թե բնականաբար դպրոցների այլ աշխատակիցների միջոցով ինտենսիվ աշխատանքներ են իրականացնում ոչ միայն երեխաների շրջանում, նաև ծնողների հետ են պարբերաբար այդ տեսակ շփումներ ունենում եւ նաև համապատասխան իրապահ մարմինների մեր գործընկերների հետ են համագործակցում, որպեսզի կանխարգելիչ եւ ոչ միայն կանխարգելիչ միջոցառումների միջոցով հնարավորինս հանրակրթական հաստատությունները զերծ պահեն ձեր կողմից մատնանշված խնդիրներից։ Իսկ ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, քաղաքապետը ներկայումս գտնվում է Իսպանիայում, Մադրիդում, Երևանի քաղաքապետարանի կողմից նոր ուղղություն է, որպես այդպեսին ընտրվել եվրոպական հերթական քաղաքը, տարատեսակ հանդիպումներ է քաղաքապետը ունենալու այս օրերի ընթացքում, որպեսզի այն միջազգային փորձը, որ կա եվրոպական քաղաքներում, նաև ինտեգրենք Երևանին, նաև գուցե որոշ գործիքներ կան, որոնք որ մենք արդեն կիրառում ենք, մենք կարողանանք որևիցե եվրոպական երկրի ներկայացնել մեր պրոդուկտը, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, ես այս բանին կդժվարանամ քաղաքապետի դիրքորոշումը հայտնել վերջի օրերին տեղի ունեցող պետություն եկեղեցի, այսպես ասած, հակամարտությանը կամ կոնֆլիկտին, կարծում եմ առաջիկայում հնարավորություն կլինի այդ հարցը ուղղելու անձամբ քաղաքապետին։ Շնորհակալ եմ։ Պարոն Կոստանյան, առաջի հարցը ուզում եմ տալ գործընկերոջս Փայլակի հարցի շարունակություն, առնվազն իմ համար պարզ չէր ձեր տված պատասխանը կարմիր գծերի դատական գործի վերաբերյալ, որ դուք բողոք եք ներկայացնում։ Ձեր քաղաքական հակառակորդները, այսինքն քաղաքացիական պայմանագիրի, ասում են, որ դուք դատարան եք ներկայացնում բողոք, որ անընդհատ հետաձգվի օրենքի ուժով չմտնի դատական ակտը ուժի մեջ։ Ու ասում եմ, որ անընդհատ նույն տեքստով ման եք դիմում վերաքննիչ, հետո վճռաբեկ ու նույն բողոքն եք տանում, իրանք հետ են վերադարձնում։ Ասում եմ, որ իրավաբանորեն սխալ է։ Այսինքն չկա մի մարդ քաղաքապետարանում, ով որ իրավաբանորեն բողոքը ճիշտ կձևակերպի ու կտանի դատարան, որ ընդունեն այդ մարդիկ։ Դա եմ ուզում հասկանալ։ Ու Փայլակի պատասխանը ինչու եք անընդհատ բողոքարկում։ Էդգար ջան, տեսեք, ես հիմա քանի որ չեմ տիրապետում իրավաբանական տերմինոլոգիային եւ դրա մասնագետը չեմ, ես հիմա կդժվարանամ ասեմ ձեր հարցերի պատասխանը սպառիչ տամ, բայց եթե ձեզ օրինակ ավելի մանրամասներն է հետաքրում, թե Երևանի քաղաքապետարանի կողմից բողոքարկմանը, ես կարծում եմ, որ առաջիկայում նման հնարավորություն առնվազն կստեղծվի, թե ոլորտի պատասխանատուի, թե գուցե եւ մեր համապատասխան վարչության կողմից, որպեսզի կարմիր գծերի մասով այն բողոքը, որ ներկայացվել է, եւս մեկ անգամ հանրային ներկայացվի եւ նաեւ ասվի, թե ինչի համար է Երևանի քաղաքապետարանի կողմից այդ բողոքը ուղարկվում դատարան։ Հանրային ռադիո, Ավետիսյան Աիդա, հարցս պարոն Կոստանյան վերաբերում է հյուսիս-հարավ ճանապարհին, նախկին քաղաքական գործիչներից մեկը լրագրողական հետաքննություն էր իրականացրել հենց Մալաթիա-Սեբաստիա հատվածում մոտ 250 մետր չկառուցված հատվածի վերաբերյալ եւ այնտեղ հանրային շահ գերակաշարժ ճանաչված սեփականատերերից մեկը փաստորեն չի համաձայնում հաշվարկված փոխհատուցման գումարի հետ եւ հենց պաշտոնյան նախկին ինքը կոչ էր արել քաղաքապետարանին եւ կառավարությանը քայլեր ձեռնարկել հանդիպել սեփականատիրոջ հետ, որպեսզի վերջո այս հարցը լուծում ստանա, քանի որ 2022 թվականից շինաշխատանքները դատարանի որոշմամբ կասեցված են, դադարեցված են ներողություն։ Հանդիպել եք սեփականատիրոջ հետ, այս գործում ինչ առաջընթաց կա։ Շատ լավ, խոսքը վերաբերում է վարչապետի նախկին օգնական Այրի Սարգսյանի ռեպորտաժին, այո, ոչ միայն այդ ռեպորտաժը տեսել եմ, այլ նաև որոշակի ծանոթ եմ նշված խնդրին, եթե չեմ սխալվում, մեր Ցիկոակի կողմից է այդ բանակցությունները վարվում տվյալ քաղաքացու հետ, գիտեմ, որ դեռ
բանակցությունները որպես այդպեսին տարվում են նշված քաղաքացու հետ, բայց այս պահին ես կդժվարանամ կոնկրետ ասել այն մեխանիզմը, որով թե այդ փոխհատուցման հարցն է լուծվելու եւ վերջապես հյուսիս-հարավի այդ հատվածը արդեն կանցնի բուն շինարարական փուլին, կարծում եմ այդտեղ իրավական նաեւ հարց կա, ինչի մասին նաև բարձրաձայնել էր Նայիրի Սարգսյանը, կարծում եմ առաջիկայում արդեն տեսանելի պատկեր կունենանք եւ ավելի հստակ կարող ենք ժամանակացույց ասել, թե երբ փոխհատուցման հարցը կլուծվի եւ երբ աշխատանքները կմեկնարկեն։ Սեփականատիրոջ հետ պարբերաբար այս ընթացքում հանդիպումներ եղել են, ձգձգվել է նաև այն պատճառով այս ամբողջ process-ը, որ տվյալ քաղաքացու հետ վերջնական որոշում չի ընդունվել, իսկ հաջորդ հանդիպումը, որը որ արդեն տեղի կունենա, ես կարծում եմ արդեն դրա արդյունքում մենք ավելի վերջնական պատկերը կունենանք, թե երբ այդ աշխատանքները կմեկնարկեն։ Կարմիր գծերի հետ կապված, տեսեք, դուք ընդհանրապես մեկ տողով ասում եք, որ բողոքարկում եք, երբ որ նման հայտարարություն է լինում եւ ոնց որ անցնում ենք առաջ, բայց ինձ հետաքրքիր է կարող եք բերել փաստեր, որոնք դրված են ձեր բողոքարկման հիմքում եւ դուք հանրությանը կարող եք ասել, որ այ տեսեք, այս ժամանակահատվածում այսքան բեռնաթափվել է կենտրոնը ու սա, այսինքն այս գործողությունները իրավաչափ են։ Իսկ դատարանն ասում է, որ սրանք իրավաչափ չեն ու պատճառաբանում է, որ բեռնաթափում էլ քաղաքին չի բերել։ Հիմա այս մասով դուք ինչ կարող եք ասել, կարող եք թվեր ունենալ, որ ծանրաբեռնվածության մասը կարողանաք ցույց տալ։ Անի ջան, նայեք, հիմա այն բողոքը, որ ներկայացվել է եւ որը որ փաստացի դատարանի կողմից անվավեր է ճանաչվել, դա կարծում եմ ոչ թե վերաբերվում է բուն բեռնաթափման, այլ արժեքին, որտեվ եթե հիմա մենք խոսում ենք նվյալ խնդրի մասին, շատերը արժեքից են բողոքում, ոչ թե բեռնաթափման խնդրից, չէ՞, կարծում եմ դուք էլ եք հիմա նույնը ասում, որովհետև այն խոսույթը, որ կա, որ գումարը բարձրացավ կարմիր գծերի, շատերը բողոքում են դրանից, այլ ոչ, որ դրանով բեռնաթափման խնդիրը լուծվեց, թե չլուծվեց։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցին, թե հնարավոր է դա ինչ-որ թվային պատկերով ներկայացնել, առնվազն թվային պատկերով ինչի է դժվար ներկայացնել, որովհետև որպես այդպիսին շատ բարդ է այդ մեխանիզմը կիրառել, էլի, որովհետև եթե մենք նայում ենք օրինակի համար նախկինում տարեկան մինչև այս որոշումը ընդունել էլի, երբ որ 12000 էր տարեկան վճարը, տասնյակ անգամ թվերը ավելի մեծ էին տարեկան փաթեթը, այսպես ասած, գներու կարմիր գծերի կայանման, քան հիմա, այսինքն այդ տեսանկյունից եթե որ մենք նայում ենք, այո, նաև այդ արժեքը շատ վարորդների ստիպել է, որպեսզի իրենք կենտրոնում հնարավորինս քիչ կայանում անեն եւ տարեկան փաթեթները ձեռք չբերեն, հաշվի առնելով նաև գինը։ Այդ տեսանկյունից, այո, ինչպես նշեցի, որոշակի տեսանկյունից բեռնաթափում կա, բայց այդ բեռնաթափումը, եթե մենք առաջին հայացքից նայում ենք երթևեկությանը, խցանումներին եւ հոսքին, մարդկանց մոտ կարող է տարակուսանք հաղորդի մեծ հայտարարությունը, բայց ես ելնելով այդ թվերից, որը որ ներկայացրեցի, այո, որոշակի առումով նման արժեքի բարձրացումը զսպել է տարեկան փաթեթներ ձեռք բերելու եւ շաբաթներով, ամիսներով սեփական մեքենաները կենտրոնի տարբեր հատվածներում կայանալու խնդրից։ Իսկ եթե կարելի է, կարող եք նաև ներկայացնել հավաքագրումների ծավալը, ինչպես է փոխվել, այսինքն մինչ այդ ինչքան էր հավաքագրում, հիմա որ փոխվել է, գինը բարձրացել է, ինչքան է հավաքագրվում ու այդ ինչ խնդիր է լուծում, այսինքն ինքը էլի վերադառնում են բեռնաթափման խնդիր է լուծում, թե բյուջեն լցնելու խնդիր է լուծում։ Տեսեք, իրականում հասարակական տրանսպորտի հետ կապված ցանկացած փոփոխություն, որը իրականացնում է Երևանի քաղաքապետարանը, դա միտված է նրան, որպեսզի հավելյալ հավաքագրումների միջոցով նաև տրանսպորտային ցարցի բարելավում իրականացվի եւ այդ առումով ես կարծում եմ, որ մենք այստեղ հիմա եկել ենք եւ բախվել ենք
մի հատ շատ լուրջ խնդրի առաջ, որի մասին ես հիմա կխոսեմ, որտեղ ես նախատեսել եի այդ մասին խոսել, բայց քանի որ դուք եք հարցը բարձրաձայնում, փորձեմ այդ կոնտեքստով խոսել, էլի։ Մենք ինչ ունեցանք, երբ որ Տոմսային փաթեթները ներդրվեց Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն հավաքանին ընդունեց այդ որոշումը, մենք փետրվար ամսից մեր ընդդիմադիր գործընկերների ջանքերով հասարակական տրանսպորտում ստեղծվեց մի անհասկանալի եւ ինչ որ չափով նաեւ անկառավարելի վիճակ, որը բերեց հասցրեց մի կետի, որ արդեն ներկայիս 5 ամիսների ընթացքում փաստացի Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն Երևանի ավտոբուս ՓԲ, մետրոպոլիտեն, նաեւ էլեկտրական ավտոբուս ՓԲ-ների կողմից ընդհանուր հաշվով ուրեմն հավաքագրվել է շուրջ 6 միլիարդ 30 միլիոն դրամ։ Այս թվերը առաջին հայացքից ոչինչ չեն ասում, բայց հաշվի առնելով այն պատկերը, որ մենք ունենք եւ արդեն պատկերացնում ենք, թե հետագայում ինչա լինելու, կասեմ հետեւյալը, որ այսպես ասած այդ ակցիաների արդյունքում մարդկանց ամեն կերպ փորձելու, որպեսզի իրենք չվճարեն, ասելով, որ գինը անիմաստ է բարձրացել, 100 դրամ պետք է մնար, 100 դրամով կարելի էր նման տրանսպորտային համակարգը պատշաճ ձևով սպասարկել։ Մենք հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ այս տարի Երևանի քաղաքապետարանը նախատեսել էր եւ հայտարարել էր, որ ձեռք է բերելու շուրջ 45 տրոլեյբուս, նախորդ տարի 15-ն էինք ձեռք բերել, բանից պարզվում է, որ արդեն այդ 45-ից 30-ը առնվազն հնարավորություն չի լինելու առնել, որովհետև թեր հավաքագրումները բերել է նրան, որ այդ գումարը որպես այդպեսին չկա, եւ հետեւապես այդ 30 նոր տրոլեյբուսները, որը որ պետքա լիներ 45-ի մեջ, արդեն 30-ը դուրս է եկել ցանկից։ Նման տեմպերով եթե շարունակվի հավաքագրումները, չի բացառվում, որ այդ 15 տրոլեյբուսն է Երևանի քաղաքապետարանը չկարողանա ձեռք բերի, ինչը մեր գործընկերներին, ընդդիմադիր գործընկերներին հերթական առիթ է իհարկե կտա ասելու, որ տեսեք, հայտարարեցին 45-ը, բայց ոչ այն 30-ը բերեցին, ոչ է 15-ն են կարողանալու բերել, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ ցանկացած հայտարարություն, ցանկացած, այսպես ասած, բողոքի բորբոքում նաև հղիա նման հետևանքներով, էլի, այսինքն հիմա մենք ունենք մի պատկեր, երբ որ այն մարդիկ անգամ, ովքեր որ պատշաճ վճարում էին, տեսնելով, որ չկա համապատասխան հսկողություն, կարելի ասել մնացած չվճարողների նման, իսկ այդ չվճարողները հիմնականում, այսպես ասեմ, էլի, դրանց մեջ գուցե եւ կան մարդիկ, ովքեր որ դեմ էին ի սկզբանե առասարակես փոփոխություններին, բայց կան նաեւ մարդիկ, ովքեր որ այդ իրավիճակից օգտվում են եւ կատեգորիկ չեն վճարում, էլի, իսկ այդ չվճարումները բերել է, այսպես ասած, բյուջեի տեսանկյունից որոշակի խնդիրների եւ Երևանի քաղաքապետարանը չի պատրաստվում, էլի, այլ ոլորտից, պայմանական հանրակրթության ոլորտից գումար պայմանական կտրի եւ ներդնի հասարակական տրանսպորտի մեջ, այսինքն այն բոլոր չվճարումները, որ կատարվում են հասարակական տրանսպորտում, դա բերելու են նրան, որ նոր շարժակազմերը էլ ավելի ուշ են Երևանի քաղաքապետարանի կողմից ձեռք բերվելու եւ այն խնդիրները, որ առաջանում են հասարակական տրանսպորտում, գուցե ավելի դժվար Երևանի քաղաքապետարանի կողմից դրանք կարգավորվեն։ Խոսքը վերաբերվում է հիմնականում բնականաբար շարժակազմներին, բայց սրա մասին ավելի լավ է խոսել, իրավիճակը ներկայացնել, քան հետո տարբեր մեղադրանքների արձագանքել։ Հիմա նաև դուք տեղյակ եք, որ Երևանի քաղաքապետարանը նախաձեռնել էր հասարակական տրանսպորտում չվճարողների համար տուգանք սահմանել, դա
շարունակում է մնալ մեր օրակարգում, սակայն ամբողջությամբ գտնվում է ազգային ժողովի տիրույթում, քանի որ այդ որոշումը իրենք պետք է իրականացնեն, բայց եւս մեկ անգամ արձագանքելով նաեւ կարմիր գծերի գումարներին եւ հավաքագրումներին, ուզում եմ ասել, որ այդ հավաքագրումները, որոնք բնականաբար ավելին են, քան նախկինում են եղել, հիմա թվային պատկերը կդժվարանամ ձեզ ասել, եւս որպես այդպեսին պետքա ծառայի հասարակական տրանսպորտին, ոչ միայն նոր շարժակազմերի, նոր առանձնացված գծերի, ճանապարհների, գուցե նաեւ կառուցման աշխատանքներին, ամեն դեպքում հասարակական տրանսպորտի հետ կապված, ինչպես նաև ձեր նշված կարմիր գծերի մասով, ես ասացի արդեն որտեղ են մեր խնդիրները։ ABC Media Սադամակարյան, պարոն Կոստանյան, Երևանի շին բարեկարգմանն անդրադառնանք, Երևանում ամեն օր նոր շենքեր են կառուցվում ու կառուցապատողները չեն պահպանում անվտանգության կանոնները։ Նախընտրում են, դուք նշում եք անդադ, որ վարչական տուժեր են կիրառվում, բայց տուգանքներն այնքան քիչ են, որ նախընտրում են ամեն ամիս տուգանվել, բայց անվտանգության կանոնները չպահպանել, որտեղ նույն օդի աղտոտվածության մասով են կտորները, որոնք պիտի լինեն այդ շենքերում ավելի թանկ են ըստ կառուցապատողի, քան տուգանքները։ Հիմա ինչպես եք պատրաստվում հարցը կարգավորել կամ ընդհանրապես քաղաքապետարանը զբաղվում է շին բարեկարգում, որտեղ Երևանում շին բարեկարգումը նաև անհարմարություններ է առաջացնում երևանցիների համար սկսած խցանումներից, մինչև ինչպես արդեն նշեցի անվտանգության կանոնները։ Շատ լավ, Սեդա ջան, դա կարելի ասել քաղաքապետարանի ցավոտ հարցերից մեկն է, որովհետև շատ ճիշտ դուք նշեցիք, այն վարչական իրավախախտումների համար նախատեսված այն վճարները, որ կան, շատ կառուցապատողների ստիպում են, որ իրանք օրինակի համար, չգիտեմ, ինչ-որ պարբերականությամբ տուգանվեն, բայց փոշեկլանիչ ցանց օրինակի համար չկիրառեն, շինհրապարակը պատշաճ չկահավորեն, մեքենաները շինհրապարակից դուրս գալուց չլվանան եւ մի շարք այսպիսի խնդիրներ, որոնք արձանագրվում են մեր հասարակական կարգի ծառայության կողմից, քաղաքաշինության հողի վերահսկողության վարչության կողմից, ինչպես նաեւ վարչական շրջանների համապատասխան բաժինների կողմից։ Այդ մասով Երևանի քաղաքապետարանը ինչա նախաձեռնել։ Նախաձեռնել է հետեւյալը, որ Երևանի թիմ օրենքի փոփոխություն տեղի պետք է ունենա, որը որ արդեն բոլոր նախարարություններով անցել է, նախարարությունները իրենց դիրքորոշումներն են ներկայացրել եւ եթե չեմ սխալվում, արդեն գտնվում է կառավարությունում, որպեսզի կառավարությունը վերջնական իր դիրքորոշումը հայտնի եւ այնուհետեւ արդեն ազգային ժողովում այդ փոփոխությունները կիրառվեն։ Այդ նախագծերի մեջ շեշտակի աճելու են այդ տուգանքի չափերը, այսինքն պայմանական, չգիտեմ, այս պահին որևիցե շինհրապարակի խախտման դեպքում, որը որ պայմանական 150,000 դրամ է կազմում այդ արձանագրությունը, շուրջ 10-15 անգամ աճելու են, այսինքն մի դեպքում 1 միլիոն կարող է տուգանվել, մյուս դեպքում 1.5, 2 եւ այլն, այդպես շարունակ։ Դրա մեջ նաեւ գործիքակազմն է Երևանի քաղաքապետարանի կողմից, այսպես ասած, ավելի ամրանալու, 1-2 նման իրավախախտման դեպքում արդեն քաղաքապետարանը ամբողջությամբ լիազորություն է ունենալու կասեցնելու, դա ոչ միայն վերաբերվում է մասնավորապես շինհրապարակներին, այլ ցանկացած կառուցապատում կամ ցանկացած աշխատանք, որը կիրականացվի եւ Երևանի քաղաքապետարանի կողմից 1-2 անգամ տուգանվելուց հետո քաղաքապետարանը արդեն լծակ է ունենալու, որպեսզի ինչ որ X ժամանակով կասեցում իրականացնի թերությունները շտկելու, նոր աշխատանքները վերսկսելու համար, այդ ուղղությամբ արդեն մեր կողմից բոլոր առաջարկները ներկայացված են, մի շարք փոփոխություններ են այդ մասով սպասվում եւ առաջիկայում լիահույս ենք, երբ որ կընդունվի Երևանի մասին թիմ օրենքը, արդեն այն գործիքակազմը, որը որ մենք հիմա ունենք, բայց ոչ բավարար է եւ նաեւ տուգանքների չափն է նվազ, ինչը ստիպում է բարբերաբար այդ խախտումները իրականացնել, հուսով ենք այդ փոփոխություններից հետո արդեն իրավիճակը դեպի ավելի դրական միտում կունենա։
Ուզում եմ շարունակել բարձրահարկերի թեման մեկ այլ խնդրով անզեն աչքով էլ տեսնում ենք, որ հաճախ բարձրահարկերը կառուցվում են նեղ փողոցների վրա, ինձ հետաքրքիր է ինչ ուսումնասիրություն է արվում, մինչ շին թույլտվություն տալը, ուսումնասիրվում է այդտեղ ինչքան բնակչություն կա եւ եթե այդ շենքը շահագործվի եւ մի քանի 100 ընտանիք այդտեղ ապրի, ինչ բարդություններ են առաջանալու։ Օրինակ Ռուբինյանց փողոցի վրա կառուցվում են մի քանի բարձրահարկեր, որտեղ մի անգամից մի քանի 100 ընտանիք է բնակվելու։ Եթե հաշվի առնենք այդ ընտանիքները միայն ամուսիններ չեն, երեխաներ են, ապա որևէ կոմունիկացիա այդտեղ չկա, անգամ մարդկանց արտմետ բժշկական կենտրոնն է այնտեղ, այսինքն այստեղ առաջանալու է ոչ թե միայն մեքենաների շարժի խնդիր, այլ սովորական մարդիկ իրար կողքով չեն կարողանալու անցնել։ Եվ ամբողջ փողոցն այդպես ես միայն մի օրինակ եմ բերում։ Ինչ մոնիտորինգ է անցկացվում, ինչ չափորոշների հիման վրա է տրվում, որովհետև մարդկանց կյանքը այդտեղ բարդանում է նաև, այդտեղ տրանսպորտ է աշխատում։ Ինչպես է տրվում շին թույլտվությունը, ինչ հաշվարկներ են արվում մինչ այդ։ Տեսեք, ես նախորդ մեր հանդիպման ժամանակ այդ մասին խոսել եմ, հիմա փորձեմ կարելի ասել գրեթե նույնը ասել, էլի, այն շին թույլտվությունները, որ տրվում է Երևանի քաղաքապետարանի կողմից, դրանք անցնում են մի շարք կառույցներով։ Այսինքն սկսած քաղաքաշինության կոմիտեից, այլ կառույցներից պետական իրանք անցնում են համալիր փորձաքննություն, այսինքն ես գուցեև համակարծիք եմ ձեզ հետ, որ օրինակի համար արդյոք արժի պայմանական որևիցե ձեր կողմից նշված նեղ փողոցի վրա նման բարձրահարկեր կառուցել, բայց տեսեք, մենք գալիս ենք ոնց ենք առաջնորդվում, էլի առհասարակ ցանկացած շին թույլտվություն, որը վերջնական որոշումը կայացվում է Երևանի քաղաքապետարանի կողմից։ Մեր կողմից չկա տրված որևիցե շին թույլտվություն, որը օրենքի սահմաններից դուրս լինի, այսինքն վերջնական երբ որ շին թույլտվությունը տրամադրվում է Երևանի քաղաքապետարանի կողմից, դա նշանակում է, որ արդեն նշածս ենթակա տարբեր կառույցներ, քաղաքաշինություն կոմիտեից մինչև այլ կառույցներ, իրենք իրենց դրական եզրակացությունը որպես այդպեսին տվել են։ Գուցե այստեղ կա, չգիտեմ, օրենքում որոշակի փոփոխություններ անելու, որպեսզի ձեր կողմից բարձրացված նեղ փողոցներում կամ խիտ բնակեցված փողոցներում հերթական բարձրահարկը չկառուցվի, բայց ես կարող եմ ասել, որ դա առհասարակ Երևանի քաղաքապետարանի տիրույթից դուրս է, որովհետև այդ քաղաքաշինական նորմերը Երևանի քաղաքապետարանը չի սահմանում, ինչպես նշեցի, հանրագումարում մենք այդ եզրակացությունները հաշվի առնելով վերջնական շին թույլտվությունն ենք ընդհանրապես տրամադրում։ Շատ լավ, ես գուցեև կրկնվեմ, բայց ինչպես նշեցի, Երևանի քաղաքապետարանը փաստացի այն եզրակացությունները, որ տրվում են տարբեր կառույցների վրա եւ տարբեր կառուցապատողների կողմից ներկայացված նախագծերի հիման վրա, այսինքն հաստատված եւ որևիցե խնդիր չհարուցող, այսպես ասած, նախագծերին միայն, այսպես ասած, շին թույլտվությունն է տրամադրում։ Նուր հեռուստաընկերություն, Արևիկ Սարդարյան, ես կուզեի մանկապարտեզների ծանրաբեռնվածության մասին մի փոքր խոսել, ինչ ցուցանիշներ ունեք այս տարի, հատկապես արցախցիների ներկայության ֆոնի վրա, էլի, եւ կուզեի իմանալ, պետությունը ամեն կերպ ցանկանում է, որ աշխատաշուկայում ներգրավի Արցախից եկածներին, ցանկանում է իմանալ արդյոք նրանց երեխաները ունեն որոշակի առավելություն հերթերի առումով, առաջնայնություն ունեն իրենց երեխաները մանկապարտեզ հաճախելու եւ երկրորդ հարցս կրկին մանկապարտեզների վերաբերյալ է, ուզում եմ հասկանալ մասնավոր մանկապարտեզներ կան, որոնք եւս մեր քաղաքում են, շատ են դրանք, մենք բոլորս գիտենք եւ արդյոք կա որևէ վերահսկողական լծակ քաղաքապետարանի կողմից։ Հասկանում եմ, որ ձեր ռեզերվում չեն գտնվում դրանք, բայց ամեն դեպքում ինչպիսի մոնիտորինգ, ինչպիսի վերահսկողություն է իրականացվում մասնավոր մանկապարտեզների համար։ Շատ լավ։ Ուրեմն
Մանկապարտեզների մասով փորձեմ մի փոքր ավելի գլոբալ խոսել, էլի, ոչ միայն անդրադառնամ ձեր կողմից մատնանշված հերթերի խնդիրներին, ավելի համապարփակ էլի խոսեմ։ Ուրեմն տեսեք, ներկայումս 2025 թվականի ընթացքում Երևանի քաղաքապետարանը էներգոարդյունավետության ծրագրի առաջի փուլով իրականացնելու է շուրջ 36 մանկապարտեզի վերազինման աշխատանքներ։ Դրանք իրանց մեջ ենթադրում են ոչ միայն ջրակացուցիչների, ֆոտովոլտային արևային վահանակների կամ լուսավորության առավել հարմարավետ միջավայր ստեղծելու համար, դրանց մեջ նաև կան, այսպես ասած, մանկապարտեզներ, որոնք այս տարի նշածս ծրագրի արդեն երկրորդ փուլում վերակառուցվելու են, դրանք թվով 7-ն են, իսկ այդ կոնկրետ նշածս 7 մանկապարտեզների վերակառուցման արդյունքում մենք նաև հավելյալ խմբեր ենք ունենալու այդ մանկապարտեզներում, որպեսզի կարողանանք մեղմենք այն հերթերը, որոնք ներկա պահին կան Երևանի մանկապարտեզներում։ Ինչպես նշեցի, այս տարի այդ 7 մանկապարտեզների շինարարական աշխատանքները կմեկնարկեն։ Մենք այս պահին ունենք արդեն թվով 7 մանկապարտեզներ, որոնք գտնվում են շինարարության փուլում, եւս 3 ամբողջությամբ նոր մանկապարտեզ ենք կառուցելու, մեկը գտնվում է Նոր Խարբերդում, մյուսը Կորեայի ձորում, երրորդը Ծարավ աղբյուրի փողոցում, նաև մեկ նախագիծ ունենք, որ ամբողջությամբ մանկապարտեզը անմխիթար վիճակում գտնվող քանդվելու է եւ վերակառուցվի, դա Արաբկիր վարչական շրջանում է գտնվում, եւս 2 նոր մանկապարտեզների հիմնանորոգման աշխատանքների մրցույթ առաջիկայում կհայտարարենք եւ նաեւ ուզում եմ նշել, որ արդեն վերակառուցված մանկապարտեզներում թվով 15-ում ամբողջապես բակերի բարեկարգման աշխատանքներ ենք իրականացրել, դրանք կարելի ասել մեծամասամբ արդեն ավարտական փուլում են, մյուս կողմից նաև իրականացնելու ենք մանկապարտեզների մասով երևի թե արդեն տեղյակ եք, որ այն վերակառուցվող մանկապարտեզները, որոնք արդեն շահագործման մեջ են գտնվում, նաև տեսահասողական սարքերով ենք հագեցնելու, որպեսզի այն խնդիրները, որ պարբերաբար մեծ աղմուկ են, այսպես ասած, բարձրաձայնում, ոչ միայն այդ հարցերը ավելի հստակ մարդկանց ներկայացնելու համար, այլ նաև ամբողջապես վերահսկելի դարձնելու մեր մանկապարտեզները, որպեսզի երեխա, դաստիարակ, ծնող այս հակամարտությունը, որ պարբերաբար տեղի է ունենում մեր մանկապարտեզներում, ոչ միայն ամենօրյա աշխատանքի ընթացքում մեղմվի, այլ հետագայում որևիցե կողմը հանիրավի չմեղադրվի։ Ինչ վերաբերվում է հերթերին։ Հիմա տեսեք, հերթերի մասով ինչպես նշեցի, այս մանկապարտեզների վերակառուցումների, նոր արդեն բացված մանկապարտեզների մասով որոշակի իրավիճակը կմեղմվի։ Հանրագումարում, եթե մենք նայում ենք, ինչպես ես նշեցի, կարելի ասել շուրջ 20 մանկապարտեզ, թե դրանցից ոմանք արդեն որոշները արդեն ընթացքի մեջ են, որոշներն էլ արդեն կսկսվեն կառուցվել, այսինքն այս նոր մանկապարտեզների կառուցումներով մենք այս իրավիճակը գնալով ավելի կմեղմվենք եւ կգանք, կարծում եմ, ինչ-որ մի փուլի, որ մանկապարտեզներում հերթերի քանակը էականորեն կկրճատվի։ Իսկ ինչ վերաբերվում է մասնավոր մանկապարտեզներին, եթե չեմ սխալվում, դա ամբողջությամբ ԳԳՄՍ նախարարության տիրույթում է, այդ մասով Երևանի քաղաքապետարանը ոչ մի լծակ չունի։ Հայկ, ես երկու հարց ունեմ, նախ կխնդրեմ անդրադառնալ բլոգեր Չախոյանի օրերս արած մի հրապարակմանը, որտեղ պնդում էր, որ մանկապարտեզների մրցույթներից մեկում մի ընկերություն ա շահել այլ, բայց քաղաքապետարանից կանչել են, ճնշել են, պարտադրելով հրաժարվել, ի օգուտ Լիլիան Արմինակ, խնդրեմ մեզ հայտարարությունը մեկնաբանես։ Ես տեսել եմ այդ ռեպորտաժը, բայց նայեք, մեկնաբանելու համար ես առնվազն
գոնե այն մարդկանց, ում որ մեղադրանք է ներկայացնում, առնվազն պետքա գոնե այս պահին Երևանի քաղաքապետարանում աշխատային, որպեսզի ես կարողանայի իրենցից այդ մասով պատշաճ մեկնաբանություն ստանալ, որովհետև այն պաշտոնյաների անունը, որ տալիս է, դրանք քաղաքապետարանի նախկին աշխատակիցներ են, եւ ես կդժվարանամ այդ մասով որևիցե ինֆորմացիա տալ, թե ասելու, որ այո նման բան եղել է եւ թե ոչ նման բան չի եղել, այդ առումով ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի այն մարդկանց անունները, որ տեսանյութում տրվում է, իրենցից էլ բարձաբանումները ստանալ։ Այսինքն քաղաքապետարանը ներքին այսպես մի քննություն չեք սկսել այս հայտարարությունից հետո։ Սրան արձագանքեք, հիմա երկրորդ հարցն էլ տամ, տրանսպորտի երթևեկության կարգի փոփոխություններին խնդրեմ անդրադառնանք, այդ քննարկումները արդյոք արդեն ինչ-որ միտեղ հասան, որ հասկանանք Մաշտոցի պողոտայում, Խորենացիում, այս հատվածում ավտոբուսների երթուղիները փոխվելու են, թե չէ, որովհետև այս ամիս պիտի այս փոփոխությունները արվեին արդեն։ Ռոբերտ ջան, նայեք, էլի, ինչ վերաբերում է այդ ներքին քննությանը, որ ասում եք քաղաքապետարանում փորձել են բարձել, թե ոչ։ Հիմա տեսեք, հանրային խոսք է հնչել, այսինքն փաստացի ենթադրյալ այն խոսակցությունը, որ կար, եթե մենք բոլորս լսում ենք, մենք մտածում ենք, որ ստեղ այդ ուրեմն մի հատ քրեական գործի տենց պատրաստ թեմա է։ Ես կարծում եմ, քանի որ հայտարարությունը եղել է հրապարակային, ես կարծում եմ, որ մեր իրապահ մարմինները դրանով պետք է զբաղվեն։ Հիմա ինչքան էլ մենք մեզ մեջ, այսպես ասած, քաղաքապետարանում հասկանանք, որ այո նման բան եղել է, թե նման բան չի եղել, քանի որ հրապարակային է, ես կարծում եմ, որ իրապահ մարմինները պետք է գնան այդ հայտարարության հետևից եւ վերջնարդյունքում պարզեն նման հայտարարություն դա իրականությանը համապատասխանում է թե ոչ։ Ինչ վերաբերում է տրանսպորտի փոփոխություններին, վերջին անգամ այդ թեմայով, երբ որ մենք իրար հետ խոսեցինք, ես ասացի, որ դեռ վերջնական որոշում չի կայացվել։ Մի փոքր ավելի բացեմ էլի թեման, ինչի մասին է խոսքը, որպեսզի բոլորը իմանան։ Առանձնացված գծի շարունակությունը Մաշտոցի պողոտայում եւ Խորենացի հատվածում, որը որ հունիս ամսվա ընթացքում նախատեսել ենք իրականացնել, իրականում այնտեղ մի հատ խնդիր կա, որը կապված է կարելի ասել կանգառասրահի հետ, որովհետև հիմա մենք այս պահին տեղադրված կա կանգառասրահ Մաշտոցի պողոտայում սուպերմարկետ փակ շուկայի մոտ։ Հիմա տեսեք, եթե մենք այդտեղ առանձնացված գիծը դնում ենք, մինչև վերջ գնա, դուրս է գալիս, որտեղից արդեն կանգառը դուրս պետք է գա, որպեսզի ծանրաբեռնվածություն չառաջանա։ Մյուս խնդիրը պայմանավորված է նրանով, եթե մենք դա հանում ենք, օրինակ տեղափոխում ենք պայմանական Խորենացի փողոց, քանի որ առևտրի կենտրոն կա եւ այդ հատվածում շարժը շատ է, շատ դեպքերում մարդկանց համար կարող է անհանգստության առիթ դառնալ, որտեղ պատկերացրեք, մեր ազնիվ չի սիրում քայլել առասարակ, էլի, սիրում ենք տենց 10 մետրը մեկ կանգառ լինի, որտեղ ուզենանք իջնենք, որ ավել չքայլենք, իրականությունը այդ է, էլի, ինչքան էլ փորձենք ասել, որ կանգառը մի փոքր հեռու է, կանգառը այստեղ կանգառ չկա, բայց կարծում եմ, որ առողջ ապրելակերպին ոչ միայն նպաստում է քայլելը, այլ նաև ունենալով Երևանը կարելի ասել ոչ մեծ փողոցներ, նեղ փողոցներ են շատ դեպքերում եւ ամեն, չգիտեմ, էլի 500 մետրը մեկ կանգառասրահ տեղադրելը դա ավելի է դժվարացնելու քաղաքի երթևեկությունը։ Հիմա մեզ մոտ այդ քննարկումը դեռևս իր հանգուցալուծումը չի ունեցել, որտեղ այն փոփոխությունները, որ մենք անելու ենք, առաջինը հենց չենք սկսելու Մաշտոցի պողոտայից կամ Խորենացի փողոցից։ Ես կարծում եմ, որ մենք այս շաբաթվա ընթացքում այդ մասով արդեն որոշում կունենանք եւ բնականաբար դրա մասին էլ պետք է իրազեկենք, որ արդեն վարորդները եւ հետիոտները այդ փոփոխության մասին տեղյակ լինեն, եթե կանգառասրահի որևիցե տեսակի փոփոխություն լինի իհարկե, էլի։ Եվս մեկ հարցի դերտություն։ Կուզեի ճիշտ հստակեցում մտցնել հյուսիս-հարավ ճանապարհի հետ կապված սեփականատերը Մալայթիա Սեբաստիա համայնքի աշխատակազմի ղեկավարն է այդ հողամասի այդ հատվածի ու նա դատական գործընթացների մեջ է քաղաքապետարանի հետ։ Նախ ինչպես է ստացվել, որ քաղաքապետարանը չի կարողացել ազդել վարչական շրջանի
աշխատակցի վրա, որպեսզի այդ խնդիրը չհասնի դատարան եւ արդյոք կոռուպցիոն տար չէ այն, որ վերջինս փորձում է դատարանի միջոցով քաղաքապետարանից ավելի շատ գումար վերցնել, քան նախատեսված է։ Սեյդա ջան, նայեք, ես տվյալ անձի կենսագրությանը ծանոթ չեմ, միայն կարող եմ ասել հետևյալը, էլի, այն սեփականության իրավունքը, որ տվյալ քաղաքացին ունի նշված հատվածում, մի կողմ դնենք հարցի կարևորության աստիճանը, թե ինչքանով է այդ մարդը խոչընդոտում տվյալ ճանապարհի կառուցմանը, հիմա եթե քաղաքացին այս դեպքում ունի որպես այդպեսին պահանջնել, ես օրինակ նման մեկնաբանություն չեմ կարող տամ, էլի, որ դա կամ կոռուպցիոն ինչ որ իրանից բան է ենթադրում կամ մարդը հասկանալով պայմանական այդ հյուսիս-հարավի կարևորությունը փորձում է իր սեփականության իրավունքը, այսպես ասած, ավելի բարձր գումարով վաճառի, բայց ինչպես նշեցի, քանի որ այդ բանակցությունները կան, ես լիահույս եմ, որ վերջապես այդ հարցը կլուծվի եւ մենք կունենանք հյուսիս-հարավի այդ ամբողջական կառուցված հատվածը, որ նշված հատվածը ոչ միայն անբարեկարգ չմնա, այլ նաեւ տնտեսական հետևանքները գնալով ել ավելի չծանրանան։ Ճիշտն ասած, մեր խմբագրություն բազմաթիվ զանգեր ենք ստանում, հաղթանակ թաղամասի ասֆալտապատման, այնտեղ ճանապարհների բարեկարգման հետ կապված, քաղաքացիներին հետաքրքրում էր ի վերջո քաղաքապետի նախընտրական ծրագրում այդ համայնքում բարեկարգումները կար, ինչ փուլում են դրանք։ Եթե չեմ սխալվում, հաղթանակ թաղամասում մի շարք աշխատանքներ է իրականացվել եւ հիմա էլ եթե չեմ սխալվում ջրային կոմիտեի կողմից խողովակաշարի աշխատանքները արդեն պետքա մոտ ժամանակներս ավարտվեն։ Ես կարծում եմ, որ այդ աշխատանքները ավարտվելուց հետո հասկանալով նաև իրավիճակը թե ինչ է լինելու, որտեվ մի մասը, որոնք իրենք քանդել են եւ խողովակաշար են անցկացրել, այդ մասով բնականաբար իրենց կողմից այդ նշված խնդիրները պետքա կարգավորվի, երբ որ արդեն ամբողջությամբ հաղթանակ թաղամասում տեղի ունեցող աշխատանքները կավարտվեն, ինչպես նշեցի, կարվեն որոշակի ասֆալտապատումներ տվյալ օպերատորների կողմից, դրանից հետո ընդհանուր մի հատ վիճակը հաղթանակ թաղամասի կուսումնասիրվի Երևանի քաղաքապետարանի կողմից եւ արդեն հետագայում արդեն հրապարակային դրա մասին կասենք, էլի, օրինակ պայմանական տեղ նախատեսում ենք ամբողջական հիմնանորոգումներ անել, թե խնդրահարույց հատվածներում իրավիճակը մեղմենք, այս ամբողջ հարցերին կարելի է անդրադառնալ մինչեւ չավարտվեն նշված հարցերը, այսինքն այս որ ամբողջական պատկեր ունենանք հաղթանակ թաղամասի, այդ մասով ավելի հստակ կարող ենք ասել։ Տեսեք, կենտրոն վարչական շրջանի արձանների լվացման համար քաղաքապետարանը պայմանագիր է կնքել մի ընկերության հետ, անհատ ձեռնարկատիրոջ հետ, ով որ փորձ չունի նման գործողություններ կատարելու արձանների լվացման 7.5 միլիոնի պայմանագիր է կնքվել։ Արդյոք այս գինը արձանների լվացման համար կենտրոնի մեծ գումար չի եւ համաչափ համապատասխանում այդ աշխատանքին, որ պետք է անեն, ու այն հարցը մտահոգիչ չի պահպանության տեսանկյունից նաեւ, որ այդ ընկերությունը փորձ չունի նման արձանների լվացման աշխատանքի փորձ չունի։ Անի ջան, ես եթե չեմ սխալվում, լրատվության վարչության կողմից ձեր հարցմանը պատշաճ պատասխանվել է։ Ինչ վերաբերվում է նշված գնին, ես կարծում եմ, քանի որ ինքը մրցույթային դրամաբանությամբ է եղել, ես չեմ կարող մեկնաբանել օրինակ այդ նշված գինը բարձրա թե չէ, իսկ ինչ վերաբերվում է փորձ ունենալ թե չունենալուն, եթե չեմ սխալվում, նշված արձանները ընդամենը ջրի շթի միջոցով են որ քանդակագործների եւ այլն, որ մենակ ջրի շիթով պահելը եւ այդպես արձանել լվանալը դա վտանգում է արձաններին։ Այսինքն յուրաքանչյուր արձան ունի մի տեսակա, որի պայմանական ինչ որ մի քար, չգիտեմ, այս քարին ջրով չի կարելի եւ այլն։ Հիմա նայեք, քանի որ նշված մրցույթը հայտարարվել է եւ դրվել է մրցույթի եւ հաղթող կազմակերպությունն կա եւ աշխատանքները պետք է արդեն սկսի, ես կարծում եմ, որ եթե այդտեղ
որևիցե տեսակի խնդիր լիներ, մենք առնվազն գոնե նախնական փուլում մրցույթը հայտարարելուց այնպիսի տեղ բնութագիր կպահանջեինք մասնակիցներից, որ նման խնդիրներ պայմանական չառաջանային, էլի։ Հիմա եթե թույլ տաք, ես մի փոքր ասելիք ունեմ, մասնավորապես վերջի հարցը, որ տրվեց, նախավերջի հարցը, որ տրվեց, մասնավորապես հաղթանակ թաղամասի հետ կապված ու առհասարակ էլի այն աշխատանքները, որ տարբեր կառույցների կողմից իրականացում են, հիմնականում դրանք մեր օպերատորներն են, Գազպրոմը, ՀԵՑ-ը եւ Վիոլա ընկերությունը, կոմունալ տնտեսության մասով մի քանի բան կա, որ ուզում եմ անպայման նշել, այս պահին ուրեմն մեծ թափով սկսվել են իրականացնել հետի փոքր կենտրոնի եւ ոչ միայն փոքր կենտրոնի ընդհանուր վերազինման աշխատանքները, դա իրանից ենթադրում է շուրջ 111 փողոց, այսինքն 111 փողոցում հեծը իրականացնելու է ցանցի արդիականացման աշխատանքներ եւ վերջնարդյունքում առնվազն փոքր կենտրոնի մասով դա բերելու է մի իրավիճակի, որ առհասարակ փոքր կենտրոնում անջատումներ տեղի չեն ունենալու, նաեւ այդ ծրագրի շրջանակում հեծը իրականացնում է ենթակայանների վերազինման աշխատանքներ, ինչը էական ազդեցություն կունենա տվյալ ոլորտի մատակարարման շրջանակներում, ուրեմն Գազպրոմ Արմենիայի կողմից իրականացվում է 25 կիլոմետր նոր գազատար ցանցի կառուցման աշխատանքներ, սա այն ծրագիրն է, որը նախորդել էր նախորդ տարի, այսինքն եթե չեմ սխալվում, շուրջ կրկնակից ավալով նախորդ տարի այդ աշխատանքները իրականացվել Գազպրոմի կողմից, ինչը նորակառույցների եւ ընգազի սպառումը, որը որ գնալով ավելի է շատանալու, այս երկու ծրագրերի միջոցով ամբողջությամբ նշված խնդիրը կարգավորելու է։ Ինչ վերաբերվում է Վիոլա ջրին, ուրեմն Վիոլա ջուրը ներկայումս սկսել է իրականացնել շուրջ 72 կիլոմետր ջրակ մատակարարման ցանցի արդիականացման աշխատանքներ, սա վերաբերվում է ամբողջությամբ խմելու ջրին, հիմնական աշխատանքները իրականացնելու են սեփական սեկտորում, սա իրանով բերելու է հետևյալին, որ այսպես ասած ջրանջատումները գնալով նվազելու են մասնավոր տարածքներում, ինչպես նաև ջրի կորստի նվազում է լինելու եւ գրաֆիկի նորմավորումը ավելի պատշաճ ժամանակացույցի է բերելու, որտեղ մանավանդ գիտեք, ամառը որոշակի դժգոհություններ ու խնդիրներ առաջանում են կախված ջրամատակարարման հետ։ Մի թեմա, որին ես ուզում էի անդրադառնալ, զարմացա, որ այդ հարցը այսօր չտվեցիք, բայց ես անդրադառնամ էլի այդ թեմային։ Խոսքը վերաբերվում է այն վիճակին, որ անձրևից հետո քաղաքում տենց որոշակի խնդիրներ են առաջանում մեղմ ասած։ Դրա մասին պարբերաբար խոսել ենք, թե գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ, թե հավաքանու նիստերի ժամանակ, հիմա ասեմ այդ ուղղությամբ շատ են հարցնում, էլի օրինակ բա դուք ինչ եք անում, հիմա ասեմ էլի ինչ ենք անում, օրինակ 23 եւ 24 թվականների ընթացքում մեծ ծավալի գոյուղատար ցանցի կառուցման աշխատանքներ են իրականացել վայրերում, որտեղ առհասարակ գոյուղատար ցանց չի եղել։ Ինչ ենք նախատեսել մեր հետագա անելիքների մեջ կոմունալ տնտեսության ոլորտում, մասնավորապես 83 հասցեներում, որը իրանից ենթադրում է շուրջ 90 կիլոմետր երկարությամբ տարածք, իրականացնելու ենք չգոյուղացված թաղամասերի եւ գործող գոյուղատար համակարգ ունեցող, բայց արդեն հնամաշ եւ խիստ վերանորոգման եւ կառուցման աշխատանքների կարիք ունեցող փողոցներում, մասնավորապես արդեն կարող եմ նշել, որ 22 հասցեներում
նախագծային փաստաթղթերը կազմվել են, որոնցից 8-ի մասով արդեն պայմանագրիրները կնքված են եւ առաջիկայում կսկսվեն իրականացվել աշխատանքները։ Նշածս 22 հասցեներից բացի նաեւ 51 հասցեներում իրականացրել ենք նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմման աշխատանքներ եւ ֆինանսական միջոցներ արկայության դեպքում նշված աշխատանքները եւս կմեկնարկեն սրան զուգահեռաբար արդեն եւս 30 նոր հասցեներում իրականացնում ենք ուսումնասիրության աշխատանքներ, որպեսզի ամբողջ նախագծանախահաշվային փաստաթղթերը երբ որ պատրաստ լինեն, դրանք եւս կարողանանք դնենք մրցույթի եւ իրականացնենք այդ աշխատանքները։ Սրանով մենք լուծում ենք մի քանի խնդիր, նախ ինչպես նշեցի այն վայրերում, որտեղ որ առհասարակ գոյուղատար համակարգ չկա, մենք ունենանք այդ գոյուղատար համակարգը։ Իդեպ նշեմ, որ նշված հասցեներում, որտեղ առհասարակ գոյուղատար համակարգ չկա, խոսքը վերաբերվում է շուրջ 12000 մարդու, այսինքն շուրջ 12000 մարդ, հետագայում նշված հարցերը կարգավորելուց հետո արդեն կունենան գոյուղատար համակարգ եւ կարծում եմ, որ նման աշխատանքները Երևանի քաղաքապետարանի կողմից որ իրականացվում են, որոշակի առումով կմեղմեն այն իրավիճակը, ինչը դեռևս ԽՍՀՄ տարիների ժամանակ կառուցված նշված համակարգը, քանի որ իրան որոշակի առումով արդեն սպառել է եւ հնամաշ է, գնալով այդ մասով մենք փորձենք որոշակի իրավիճակը մեղմենք մեր միջոցների հաշվին, ինչպես նաեւ կառավարության, մեր այլ գործընկերների, բնականաբար Վիոլա ջուր ընկերությունը իր ներդրումները կանի, որպեսզի իրավիճակը գնալով Երևան քաղաքում ավելի պատշաճ լինի, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այն աշխատանքները, որ իրականացվել են եւ իրականացվելու են Երևանի քաղաքապետարանի կողմից, դրանք ոչ թե բավարար չեն նշված անձրևների ժամանակ իրավիճակը մեղմելու, այլ ուզում եմ հստակ այդ մասով արձանագրել, էլի, այն ինտենսիվությամբ, որ անձրևները գալիս են Երևան քաղաքում, այսինքն մեկ ամսվա ծավալը կարելի ասել 15-20 րոպեում է գալիս եւ ինչ իդեալական համակարգ է լինի, միևնույնն է այդ հոսքը չի կարողանալու իր մեջ ընդունել, դրա համար է այդ խնդիրները մեզ մոտ ես ոչ թե ասում եմ արդարացնելու համար, որ իրավիճակը նշված ջրամատակարարման ոլորտում որոշակի խնդիրներ ունի, այլ անգամ իդեալական պարագայում չեն բացառվում, որ նման խնդիրներ կլինեն, բայց ամեն դեպքում ուզում եի շեշտել, որ Երևանի քաղաքապետարանը չունենալով նման պարտավորություն, սակայն հասկանալով, որ գլխավորապես բոլոր խնդիրները ոչ միայն ուղղում են Երևանի քաղաքապետարանին, այլ նաև քաղաքացիների խնդիրը մեզ համար առաջնային տեղում է գտնվում, մեր կողմից փորձ է արվում եւ իրականացվում են աշխատանքներ իրավիճակը մեղմելու համար։ Կոմունալ տնտեսությունից կուզեի եւս երկու կարևոր թիվ նշեի եւ մի լուր էլ ձեզ հայտնեի եւ կարծում եմ այսքանով կարող ենք արդեն սահմանափակվել։ Ուզում եմ ասել, որ մինչև տարեվերջ 400 նոր վերելակ կտեղադրվի Երևանի քաղաքապետարանի կողմից եւ փաստացի մենք 2019-2025 թվականների համար արդեն կունենանք տեղադրված 2456 վերելակ, մեզ փաստացի կմնա փոխարինելու եւս 1782-ը, որպեսզի կարողանանք վստահ ասել, որ Երևան քաղաքում այլևս հին վերելակ չկա։ Ոլորտի հետ կապված, կոմունալ ոլորտի հետ կապված ասեմ, որ այս տարի արդեն հասցրել ենք ձեռք բերել 12 նոր փոշեկուլ մեքենաներ, որոնք Երևան քաղաքում իրենց աշխատանքները արդեն մեկնարկել են, նաև աղբանության մասով այս տարի նախատեսել ենք ձեռք բերել, այսինքն պայմանագիրը արդեն կնքված է, եթե չեմ սխալվում, աշնանը արդեն մատակարարումները կլինեն, ձեռք ենք բերել 15 հովո տեսակի նոր աղբատար մեքենաներ, որպեսզի քաղաքի աղբանությունը պատշաճ կարողանանք իրականացնենք։ Կարևոր մի ծրագիր կա, որը որ կարծում եմ շատերն են սպասում, խոսքը վերաբերվում է Արշակունյաց պողոտայի շրջանցիկ ճանապարհի կառուցումը։ Այդ աշխատանքները այս տարի
մեկնարկելու են, կարծում եմ երևի աշնանը ամենայն հավանականությամբ աշխատանքները կմեկնարկեն, ինքը նաև ունենալու է շուրջ 260 մետրանոց կամուրջ, ինչը հնարավորություն է տալու անմիջական կապ 3 վարչական շրջանների միջև, դա Կենտրոն վարչական շրջանն է, Մալացիա վարչական շրջանն է եւ Շենգավիթ վարչական շրջանն է, ճանապարհների մասով շատերը եք տեսնում, որ շարունակվում են փոսային նորոգման աշխատանքները, դրանք ամբողջ տարվա համար են, շատերի մոտ տպավորություն գուցե ստեղծվի, որ մեկ ամսում ամբողջությամբ անելու են եւ քաղաքում էլ փոսել չեն լինելու, բայց այդ աշխատանքը ծառայությունը ձեռքաբերված ամբողջ տարվա համար եւ կսպասարկվի տվյալ շինարարի կողմից։ Նաեւ ունենք մի շարք միջին նորոգման նախագծեր մեր շին բարեկարգման վարչության կողմից հաստատված եւ առաջիկայում էլ ֆինանսական միջոցների արկայության դեպքում դրանք եւս կդրվեն մրցույթի եւ կմեկնարկեն աշխատանքները, իրենք ծավալով գուցե կիլոմետրով զիջեն նախորդ տարի իրականացված աշխատանքներին, նախորդ տարի 50 կիլոմետր միջին նորոգում էինք իրականացրել, բայց իրենք ծավալով գրեթե չեն զիջելու նախորդ տարվա ցուցանիշները։ Ունենք նաեւ երկու նախագիծ հիմնանորոգման, մեկը շատերիդ արդեն հայտնի Արինբերդի փողոցն է, վերջերս էլ վարորդները դարձյալ փողոց էին փակել եւ բողոքում էին ճանապարհի անմխիթար վիճակից, եթե չեմ սխալվում, ճանապարհահատվածը վերջին անգամ 2000-ական թվականներին է որոշակի աշխատանքներ իրականացվել եւ փաստացի 20-25 տարի որովիցե տեսակի աշխատանք հիմնանորոգման տեսանկյունից չի իրականացվել Երևանի քաղաքապետարանի կողմից անպայմանորեն նշված հատվածը կհիմնանորոգվի, նաև Խաղաղ փողոցը ամբողջությամբ կհիմնանորոգվի, քանզի այնտեղ էլ որոշակի խնդրահարույց իրավիճակ կա, նաև այնտեղ, եթե չեմ սխալվում, հեղատար ցանցի փոփոխություն պիտի իրականացնենք, այսինքն նշված երկու փողոցները Երևանի քաղաքապետարանի կողմից անպայմանորեն կհիմնանորոգվեն։ Եվ եւս մի կարևոր բան, որը որ կուզեի ասեի, դա խոսքը վերաբերվում է Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության դպրոցին, նոր մարզադպրոցին, նշված աշխատանքները առաջիկայում եւս մեկնարկելու են եւ նոր որակի մարզադպրոց ենք ունենալու, ինչը մեզ թույլ է տալու արդեն միջազգային տարբեր մակարդակի մրցաշարեր իրականացնենք նման մարզադպրոցում։ Թերևս այսքանն էր, ինչ որ ուզում եի ասել։ Եթե կան հարցեր, խնդրում եմ տակ եւ ավարտենք։ Պարոն Կոստանյան, քանի որ խոսեցիք առաջիկա ծրագրերից, Աջափնյակի մետրոյի կայարանի հետ կապված վաղուց արդեն տարիներ շարունակ այս հարցը քննարկում են, ինչ նորություն կա այս մասով։ Նայեք, մետրոյի Աջափնյակ կայարանի մասին ինչքան հարց են տալի, մեր պատասխանը հիմնականում լինում է հետեւյալը, որ աշխատանքներ են իրականացվում այդ ուղղությամբ, որովհետեւ տեսեք, էլի ինքը պայմանական մի փողոցի բարեկարգում չէ, էլի որ ծրագիրը տնես, նախահաշիվդ պատրաստես ու չգիտեմ, մի քանի ամսից աշխատանքները սկսես։ Ես գիտեմ, որ ինտենսիվ աշխատանքներ այդ տեսանկյունից իրականացվում են դարձյալ մեր ձիգ հողակի կողմից, եթե նկատել եք ինչքան տենց խոշոր ծրագրեր կան, հիմնականում իրականացվում են մեր ձիգ հողակի կողմից եւ ես վստահ եմ, որ առաջիկայում մենք արդեն առարկայական բան կունենանք ասելու, որովհետեւ այն պարբերաբար զեկույցները, որ գործակարգավարական խորհրդակցության ընթացքում հնչում են, շատ մարդկանց համար գուցե էականը այն process-ը կլինի, երբ որ բուն արդեն աշխատանքները կմեկնարկեն, եւ ես հույսով եմ, որ մենք առաջիկայում արդեն կարողանանք ասել, թե երբ առաջի տեխնիկան կմտնի որևիցե հատված եւ կսկսվեն իրականացնել աշխատանքներ։ Քանի չեմ մոռացել մի բան էլ կուզեի ասել, որը դրա մասին էս վերջերս, քանի որ շատ է խոսվել, մեծ աղմուկ եղավ 105 մանկապարտեզի հետ կապված առհասարակ այդ մանկապարտեզների խնդիրների մասով, որ բարբերաբար
դեռ գործը չավարտված գնում են եւ այսպես ասած գործի գլխին են կանգնում, ցույց տալով որ տարատեսակ տեղ խնդիրներ կան, բնականաբար ոչ մեկ չի ասում որ խնդիրներ չկա, մեկ այլ բան է խնդիրները, մեկ այլ բան է այդ խնդիրներին տեղյակ լինելը, մեկ այլ բան է այդ խնդիրների համար դեռ ամբողջական չվճարելը, էլի ուզում եմ ասել որ մանկապարտեզների մասով մենք ունենք ինչ վիճակ, էլի որոնք որ խնդրահարույց են, որոնց մասին էլ հրապարակվային ասվել է, ես ուզում եմ այդ մասով վերջնական հստակ իրավիճակը ներկայացնել, որպեսզի հետագայում երբ որ ոչ միայն մեր գործընկերները կամ այլ մարդիկ գնան եւ որոշեն հերթական աղմկոտ մանկապարտեզի կամ այլ շինարարության մասին խոսալ, ուզում եմ ասեմ հետեւյալը, էլի որ ներկա փուլում Երևանի քաղաքապետարանի կողմից կառուցվող մանկապարտեզների 3-ի մասով կան հարուցված քրեական գործեր, դրանք 137, 147 եւ 109 մանկապարտեզներն են, որոնք տարբեր իրապամարմինների կողմից են, եթե չեմ սխալվում, այսինքն մեկ կառույց մենակ չէ, այս 3 մանկապարտեզների մասով քրեական գործեր կազմել եւ կա մեկ մանկապարտեզ, որի մասին խնդիրները Երևանի քաղաքապետարանը ֆիքսել է, այս պայն մեր վերահսկողության վարչությունը տվյալ մանկապարտեզի շինարարական աշխատանքների փաստաթղթերի մասով ուսումնասիրություններ է իրականացնում, այսինքն մենք փաստացի այս պայն ունենք 3 մանկապարտեզ, որոնք որ շինարարությունը դադարեցված է, կան քրեական գործեր եւ եւս մեկի մասով Երևանի քաղաքապետարանի վերահսկողության վարչության կողմից իրականացնում են համապատասխան աշխատանքներ։ Երևս այսքանը։ Շնորհակալություն։